Արգելի գործընկերներ, Պարմին ասենք, ստացմա կառավարությունը բերել է մի հատ օրենքի նախագիծ, որով ինքը իր գործունեության շրջանակը ներառում է իր հնարավորությունները սահմանափակում է, ընդդիմությունը պաշտպանում է կառավարության շահերը, շատ հետաքրքիր իրավիճակ է, բայց ամեն դեպքում ուզում եմ ասել, ամեն ինչ ավելի պարզ է, էկոնոմիկայի նախարարությունը իր ֆունկցիաները կատարելու ժամանակ բախվում է մի հատ խոչընդոտի, որը նրան խանգարում ավելի էֆեկտիվ իր գործը կատարել եւ առաջարկում է այդ խոչընդոտը վերացնել։ Հիմա եթե այդտեղ կան որոշակի մտահոգություններ, դիտարկումներ, ես առաջարկում եմ, մեկը լիագումար նիստերի դալիճում տեսականորեն ու գործնականում հնարավոր չէ բոլոր հարցերի պատասխանները ստանալ։ Մենք երբ որ առաջին երկրորդ ընթերցում հանձնաժողովի նիստ կունենանք, ես ձեզ էլ կհրավիրեմ, այսինքն հենց հիմա հրավիրում եմ մասնակցել եւ եթե առաջարկներ կան, անենք այդ բոլոր առաջարկները, բայց նաև ուզում եմ ես մեկ րոպեն էլ օգտագործեմ, պարոն Խաչատրյանին էլ արձագանքեմ։ Պարոն Խաչատրյան, այդ նախարարություններ փակել, բացել, վերաձևակերպել, իհարկե դրանց ազդեցությունը տնտեսական աճի վրա, հենց ուղղակիորեն կարող է եւ չկարողանանք ասել կա կամ չկարողանանք ասել ինչ չափով կա, բայց միանշանակ է, որ ինչքան կառավարության կառուցվածքը էֆեկտիվ լինու, գործունեությունը ավելի հեշտ կազմակերպի ու արդյունավետ, այդ ամեն ինչը տնտեսական աճի վրա չի կարող ազդեցություն ուղղակի չունենալ։ Իսկ նախարարությունների անվանումները, ես հիշում եմ, օրինակ նույն էկոնոմիկայի նախարարությունը, ես վերջին 25 տարվա ընթացքում քանի անվանում ա ունեցել, էկոնոմիկայի նախարարություն, առևտրի և զարգացման նախարարություն, ներդրումների նախարարություն, ամեն տեսակ անուն ունեցել է, որից բովանդակությունը չի փոխվել։ Այս դեպքում մենք մի քիչ ավելի ենք բարձրացնում, մարդիկ ընդամենը իրանց աշխատանքային գործունեությանը վերաբերող խոչընդոտ են ուզում վերացնել եւ հստակություն մտցնել։ Եթե կարծում եք, որ այդ հստակությունը կարող է լրացուցիչ խնդիրներ առաջարկի, ելե եմ ասում, 3 ժամվա ընթացքում առաջին դերումից հետո խնդրում եմ առաջարկները ներկայացնել եւ հանձնաժողովի նիստին ավելի մանրամասն կքննարկենք։ Շնորհակալություն։